մի հարբած տղամարդու մեկը տեսնում է, կներեք էլ այս գենդերային անեկդոտի համար, բայց պետքա պատմեմ։ Ասում է՝ դու հարբած ես, ասում է, բայց դու գեշ ես։ Ասում է՝ դու հարբած ես, բայց դու գեշ ես։ Երրորդ անգամ երբ որ ասում է, ասում է՝ ես կոյաղանամ, բայց դու տենց գեշ էլ կմնաս։ Հիմա մենք մեր սխալները ընդունում ենք, նույն բուհերի հետ կապված 2029 թվականին այդ հարցը վերջնականապես կլուծվի, բայց դուք նույն ձև գեշ էլ կմնաք։ Ես անեկդոտ չեմ սիրում պատմել, դրա համար անեկդոտով չեմ պատասխանի, շատ ավելի լուրջ կպատասխանեմ։ Գիտեք, ձեր կեցվածքը ոնց է։ Ձեր 8 տարվա համար դուք ամեն օր ասում եք՝ այո, սխալվել եմ։ Արցախի հարցում սխալվել եմ, այդ հարցում սխալվել եմ, այն հարցում սխալվել եմ, արտաքին հարաբերությունների հարցում սխալվել եմ, հռչակագրի հարցում սխալվել եմ։ Լավ, այդքան որբի գլուխ չի այս երկիրը, որ սենց խուզելով գնաք ամեն անգամ ասեք՝ վայ, ականջի ծայրից կդրել ենք, կներեք, մյուս անգամ չենք կդրի, հետո անցնեք մյուս ականջին։ Որբի գլուխ չի այս երկիրը, դրա համար ենք ասում՝ գնացեք։ Շնորհակալ եմ։ Բայց նոր ենք եկել, պարոն Մանուկյան, ո՞ւր գնանք։